Şateri Hişoğlu'nun çevresi dertapavor vaza Paul Beglaryan'ın aracını açtı. En zamanak ince vurpes patpavor yuş, vurpes pet nakarar, sınıf parçapetiz, vurpes dimon. Hiç mi ki patmakar açtı? Hıma aysol intihar tem patpavor yuş çi, ince patpavor gortsun kedar. Ամենը մի փոքր դրվակ հերթնեք այդ օրերը, որ մենք Արցախում ենք եւ ինչ-որ մի հեռավոր շրջանից վերադառնում ենք Ստեփանակերտ եւ կիսվում ենք էլի պարոն Բեգլարյանն հետ, որովհետեւ այդպեսի ժամանակներ քիչ էր լինում ստացվում, որ մենք առանձին հանգիստ կարողանանք խոսենք, զրուցենք ապագայի մասին, միշտ զբաղված, ծանրաբեռնված վիճակում եւ ուրեմն զրույցը գնաց այն բանի մասին, թե ինչպիսի հեռանկարներ կարող է ունենալ թե մեր Արցախի շիրակացուցիչ մարմինը եւ թե ընդհանրապես իր անելիքները, իր հարուստ հսկայական փորձը, դիտելիքները, որը տիրապետում է, որին տիրապետում է պարոն Բեգլարյանը, որ ինչպես փոխանցի հանրությանը, հատկապես մատաղ սերնդին, եւ ինքը ինձ հետ մի քանի հարցերի շուրջ կիսվեց, թե ինչ մտադրություններ ունի, այնտեղ հեռուստատեսային հաղորդումներ, այնտեղ որ բարի, այնտեղ մեր Արցախի շիրակացուցիչ մարմնում դասավանդման հարցեր եւ այդպես մի շարք բաներ, դե ես առակարակ ես իր հիշողությունից չունեմ բոլորովին, ինչքան փորձում էի փոքրիկ գրառումներ անում, հետո բարեբախտաբար պարզվեց, որ Թագուհին մեր, որ առաջի շարք բաներ նստած նստարանին, այդ ամեն ինչ արդեն գրել էր առել եւ հիմա այդ պատմական հաստատուցը կա եւ շատ ուրախ եմ, որ այսօր կարելի է արձանագրել, որ սկսվում է այդ մեր ծրագիրը, եւ դա շատ շարունակական եւ հետարքիր բնույթ է կրելու, վստահ եմ դրանում հանգիստ, որովհետեւ վարողը այնպիսի մի ազնվորություն է, որը չգիտեմ, երբ Իրանից ավելի հեռատես մարդ ես չեմ ճանաչում այս ամբողջ աշխարհում. Սիրով կրկին ողջունում ենք ձեզ, պարոն Բեգլարյան. Եվ այսօրվա մեր այս հանդիպումը կվարի Աննան, մի խոսքով երկուսով, ես համեստորեն կնստեմ առաջին շարքում, շնորհակալություն։ Հազարի գործընկերներ, ողջունում ենք բոլորիդ, պարոն Ալեխանին արդեն նշեց, մեր առաջին հանդիպումն է, բայց վերջինը չէ, եւ շատ կարեւոր ու շատ հեռանկարային գործընթաց ենք մեկնարկելու, որը որ այսօրվա մեր վերնագրից ենթադրում է, որ անելիքները շատ են եւ համատեղ ջանքերով փորձելու ենք հասնել մեր կարևոր նպատակներին, որը որ որպես կրթողներ իրականացնում ենք, կերտելու ենք այն քաղաքացիներին, ովքեր որ կկարողանան ապահովել մեր լուսավոր ապագան։ Այսօր շատ ընդհանրական մտագրոհի որպես մտագրոհ կմի մեր վերջնարցունքը մեր մեջ ամփոփելու, թե տվյալ գաղափարի կտվյալ թեմայի շուրջ մենք որտեղ ենք գտնվում, եւ պարոն Բեգլարյանը կփորձի ավելի ընդարձակ մեկնաբանել յուրաքանչյուր ենթադրույթ եւ դրույթ, որը որ այսօր ձեզ ուղարկվել է եւ դուք տեղեկացված եք։ Թեման է քաղաքացիական կրթությունը արժեհամակարգի ձևավորման գործում։ Եվ պարոն Բեգլարյան, սիրով խոսքը փոխանցեմ ձեզ, դուք արդեն, մենք ես ընթացիկ արդեն մոդերացիան կանեմ։ Շնորհակալություն, Տիկին Ստեփանյան, սիրելի գործընկերներ, սիրելի մանկավարժներ, իրականում միշտ ինձ համար հաճելի է եւ պատիվ է ճեմարանում հյուրընկալվել, արդեն այդքան էլ հյուր չեմ, եւ իրոք քիչ թե շատ գործընկեր եմ համարում ձեզ, բայց ինչքան շատ աշխատենք, այնքան ավելի շատ գործընկեր կհամարեմ։ Մի քիչ անպատրաստից ստացվեց այս հանդիպումը, գաղափարը Պարոն Ալիխանյանին, Տիկին Ստեփանյանին եւ միգուցե այլ թաքնված դավադիր ուժերին մեր, եւ ուղղակի շատ կարճ ժամկետում երեք այսօր որոշ նշումներ կարճ արեցի, որպեսզի փորձենք քննարկում ծավալել, որևէ նպատակ, որևէ նկատում չունեմ
որևէ բան ձեզ դասավանդելու, հակառակը դուք ինձ կդասավանդեք ձեր փորձից ելնելով, բայց ես առաջարկեցի, որ ձևաչափը ավելի շատ մտագրող լինի, հարցադրումներ լինեն, այդ հարցերի շուրջ քննարկում անենք, փորձենք նշումներ անել, հետո մենք մի քանի հոգով կփորձենք զարգացնել ընդհանուր մոտեցումները, ավելի հստակ կառուցված սկզբունքներ տալ քաղաքացիական կրթության այս ծրագրի, դեռ պետք է հասկանանք, թե ինչ ծրագիր է։ Հետագայում արդեն հաջորդ փուլերում կրկին ձեզ հետ պետք է քննարկենք, ես հակված եմ, որ այլ ձևաչափերով նույնպես ավելի փոքր խմբերով կլինեն կամ միանգամից մի քանի ենթախմբերով կարող ենք քննարկել։ Ամեն դեպքում այսօր այս ձևաչափով որոշեցինք սկսել։ Խնդրում եմ դուք ազատ արտահայտվեք, ազատ եկեք բանավիճենք, այնքանով որքանով ժամանակը թույլ կտա բնականաբար, որևէ բացարձակ ճշմարտություն այստեղ գրված չլինելու կամ բնականաբար ես չեմ ասելու, իմ մոտեցումները կասեմ, ձեր փորձով կիսվեք, և վստահ եմ, որ այստեղ ինչ մենք քննարկենք, հիմնական մասը արդեն այսպես թե այնպես տարբեր ձևերով դուք կիրառել եք և կիրառում եք տարբեր առարկաների շրջանակներում, և մեր խնդիրն է, որ ավելի համակարգված դարձնենք քաղաքացիական կրթությունը։ Իհարկե բուն եզրույթի մասով էլ ես հարց ունեմ, կարող ենք նույնիսկ այդ հարցից սկսել, Տիկին Ստեփանյան, եթե դեմ չեք, որը գրված չէ այդ հարցը, արդյոք քաղաքացիական կրթությունն է ճիշտ տերմինը, թե այս հարցը թողենք մի քիչ ավելի ուշ, միգուցե քննարկման վերջում կարող ենք նորից վերադառնալ այս հարցին, բայց ձեր մտքում կարող եք ունենալ, դա կախված է նաև նպատակներից, որը կձևակերպենք, կարծում եմ նույնիսկ նպատակներն էլ մեր ամբողջ քննարկումից հետո կարող է վերադառնանք, փորձենք որոշակի շտկումների ենթարկել։ Ոչ մի բան վերջնական չէ, քանի դեռ ամբողջ համակարգը վերջնականացված չէ կամ մոտեցումները, ծրագրերը վերջնականացված չէ։ Հակերճ այսքանը, հարցադրումներով հենց կարող ենք սկսել, առաջին հարցադրումը նպատակն է, որոշել ենք, որ սլայդների միջոցով հարցերը լինեն, քննարկման արդյունքում վերհանված հիմնական մտքերը նշում կատարենք էկրանի, Տիկին Ստեփանյանը և որքան հասկացա ուրիշները կօգնեն։ Այս պահանջությամբ դա այո, արդեն առաջին հարցը երևում է էկրանին, որոնք են քաղաքացիական կրթության նպատակները։ Ես կարող եմ ինքս ինչ-որ բան մեկնաբանել, բայց կարող եմ միանգամից դահլիճից կարծիքներ վերցնել ու փորձենք քննարկել։ Ես իմ մոտեցումը, իմ գաղափարները ունեմ, որոնք բավականին հում են, իմ վերջին օրերի մտորումների հիման վրա են ձևավորվել, իսկ ձերը ավելի երկարաժամկետ փորձառության հիման վրա պիտի ձևավորված լինի։ Կան կոնկրետ կարծիքներ նպատակների մասով, խնդրեմ Տիկին Ստեփանյան, դուք շատ լավ։ Բարի ձեզ, Գայանե Վարդանյան, հասարակայնության ուսուցչուհի։ Կարծում եմ, քաղաքացիական կրթությունը նպաստում է նախ եւ առաջ քաղաքացիականության ձևավորմանը։ Քաղաքացիականությունը, այսինքն մասնակից քաղաքացի, ակտիվ մասնակից քաղաքացի։ Տիկին Վարդանյան, շնորհակալություն։ Մասնակից նկատի ունեք կոնկրետ գործողությունների։ Այո, գործողությունների միջոցով, այո, այո։ Մասնակցությունը իրենից ենթադրում է նաեւ պատասխանատվություն։ Այո, անպայման։ Ես օրինակ կարծում եմ արժե նպատակների մեջ և մասնակցությունը շեշտել կամ ներգրավվածություն մասնակցություն և պատասխանատվությունը շեշտել։ Կարելի է և մեկ կետի տակ դա ներառել, բայց ես կարծում եմ դրան կարելի է երկու կետով առանձնացնել։ Պատասխանատվությունը տեսական մոտեցում է, մասնակցությունը արդեն վերածվում է գործողության։ Մասնակցության հիմքը պատասխանատվություն։ Համաձայն եմ, այո։ Շատ շնորհակալ։ Բարև ձեզ, Անի Մկրտումյան, աշխարհագրության ուսուցչուհի, հետազոտական աշխատանքների համակարգող, համամիտ եմ հնչած նպատակներին, ավելի կմասնավորեմ անվտանգությունը, պետական անվտանգության նկատմամբ պատասխանատվությունը,
Նաև պետության զարգացման հեռանկանը, դեստականին հավատարիմ լինելը, պետության հեղինակությանը եւ ինչպես ասեմ, պետության որպես ազգ, պետություն գաղափարին հավատարիմ լինելը։ Շնորհակալություն, Տիկին Մկրտումյան, եկեք երկու բաղադրիչ առանձնացրեցիք նպատակների։ Օրինակ, անվտանգությունը եթե շեշտում եք, որքան էլ անվտանգությունը շատ կարևոր է, բայց արդյոք ճիշտ է մենք կոնկրետ ոլորտ առանձնացնենք, այդ դեպքում հարց կառաջանա, թե ինչու օրինակ կրթություններ չեն առանձնացնում, առողջապահություններ, մնացած բոլոր ոլորտները, միգուցե ավելի ընդհանրական որակներ մենք կոնկրետ ասնենք, նշենք, որոնք կարևոր են բոլոր ոլորտների համար, եւ անվտանգության համար, եւ կրթության, եւ մնացած ոլորտների համար։ Ընդունելի է ձեզ համար։ Այո, եթե ընդհանրացնենք պետական ինստիտուտների առողջ աշխատանքը։ Աշխատանքը մի քիչ կոնկրետացնենք, քաղաքացու դերը այստեղ ինչու՞ն է։ Տիկին Վարդանյանն ասում է մասնակցություն։ Պետական պատասխանատվություն եւ պետական դա լինի օրենքներին հետեւելը, եթե ավելի մասնարարեցնենք անօրինական քայլերի կոռուպցիայի դեմ պայքարելը, մասնակից չլինելը նման պարտգործություններ։ Այսինքն նպատակը ձևակերպենք պետության շահերին կամ պետության զարգացմանը առայելը, մասնակցության, պատասխանատվության, ճիշտ եմ հասկանում, այս երկու որակները դեռ առանձնացրել ենք, այսինքն կոնկրետ նաև նպատակը ձևակերպել ենք, մի քիչ պիտի կոնկրետացնենք պետականամետությունը որն է։ Բարև ձեզ, մաթեմատիկայի ամբիոն Գևոր Խաչատրյան, իմ կարծիքով քաղաքացիական կրթությունը պիտի լինի ենթհարց, ոչ թե առանցքայինը, առանցքայինը պետք է լինի ազգի զավակ կամ այսինքն պետք է առանցքայինը լինի հայրենիքը, իսկ պետությունը որպես դրան ապահովող, դրան պահպանող միջոց, ես թվում առանցքայինը պետք է լինի հայրենիքի զավակ, ասեմ, թե այդ հասկացողությունը էլի։ Բավականին հետաքրքիր դաշտ ենք բացում, շնորհակալություն պարոն Խաչատրյան, ես էլ որ ասացի քաղաքացիական կրթությունը դեռևս հարց է, ճիշտ եզրույթ է թե ոչ, նաև սա նկատի ունեի, բայց սա դեռևս քննարկելի հարց է, ես կարող եմ փորձել մի փոքր բանավիճեք։ Արդյոք միայն որպես ազգի ներկայացուցիչ մեր պարագայում, որպես հայ պետք է դաստիարակենք, թե դրանից բխող քաղաքացի, թե դրան զուգահեռ քաղաքացի, և հաջորդը արդյոք որպես մարդել մենք չպետք է դաստիարակենք կամ կրթենք։ Օրինակ ես ինքս պատկերացնում եմ, որ երեք հիմնական, այսպես ասած, դերեր կարող ենք առանձնացնել, դա մարդն է, հայն է և քաղաքացին, հայ կամ տվյալ ազգության ներկայացուցիչ, իհարկե կախված նաև պետությունից, պետություն կա, որ ընդհանրապես էթնիկ ծագումը էական չէ։ Այս պարագայում մենք ինչ պետք է անենք, որ նպատակները ավելի հստակ ձևակերպված լինեն և համընդհանուր լինեն, ձեր ասած, օրինակ և քաղաքացին լինի և ազգը լինի։ Ես պատասխանեմ այդ հարցին, իմ կարծիքով մեկը մյուսին չի հակասում, իմ կարծիքով մարդը հայի մեջ պիտի լինի, Նժդեհի խոսքերով, եթե ճիշտ հայ է, ուրեմն նաև ճիշտ մարդ է, բայց եթե ճիշտ մարդ է, նաև ճիշտ հայ չէ, այսինքն այստեղ համարժեք չէ, մաթեմատիկական տերմիններով ասած, այլ ուղղակի հետևում է մեկը մյուսին, այսինքն եթե ճիշտ հայ լինի, ինքնստիքյան կստացվի նաև ճիշտ մարդ։ Ես օրինակ այսպեսի մի հետաքրքիր բան եմ մտածել, որ օրինակ մեր պետությունը հիմա 90%-ը հայեր են մեր պետության բնակչության, բայց եթե պատկերացրեք, օրինակ մի 20-30%-ը լինեն այլ ազգի, մենք ուղղակի քաղաքացի դաստիարակելով ինչքանով է նպատակը հարմար, ոչ թե ասում եմ չանենք որպես քաղաքացի դաստիարակենք, այլ դրան զուգահեռ նաև լինի որպես հայ, այսինքն հնարավոր է ժամանակի ընթացքում պետություն չլինի, բայց նորից պետություն վերականգնելու ցանկությունը պիտի լինի։
Այսինքն այստեղ որպես ազգի զավակ ավելի առանցքային է, քան քաղաքացին։ Ես չեմ ասում, թե քաղաքացի չդաստիարակենք։ Ես պետությունը դիտարկում եմ որպես ազգի գոյատևման համար անհրաժեշտ միջոց։ Այդ ամբողջությամբ միջելի։ Հասկացա, մի քանի մի քիչ ցանկի չխառը ասեցի, բայց ես հասկացա։ Սա ծավալուն հարց է, կարծում եմ սրան արժե առանձին անդրադառնալ, իրականում բանավիճելու ահագին տեղ կա, եւ իմ ասածների մեջ, եւ ձեր ասածների մեջ, բայց եկեք որպեսի շատ շեղվենք, քանի որ հարցերը շատ են, թեմաները շատ են, փորձենք կոնկրետացնել նպատակը եւ առաջ գնալ։ Ես փորձեմ ամփոփ ընթերցել բոլոր կետերը։ Պետության քաղաքացի նպատակներն են՝ պետության քաղաքացի դաստիարակելը, քաղաքացիականության մասնակից եւ պատասխանատու քաղաքացու ձևավորում, պետության անվտանգության պատասխանատուների ձևավորում, պետության շահերին ծառայելը, հայրենանվեր զավակի ձևավորում։ Սրանք բոլոր այն դրույթերն են, որոնք առաջարկվել են ուսուցիչների կողմից ամփոփ։ Պարոն Բեկվերեն, ասենք հաջորդ հարցի, թե ո՞նք ասենք հաջորդ հարցին, բայց հետո մենք, եթե դեմ չեն մեր գործընկերները, այս նշումները հաշվի առնելով, մենք փորձենք նեղ կազմով ամփոփել մեկ նպատակ ձևակերպել, միգուցե մի փոքր երկար կլինի, բոլոր հիմնական բաղադրիչները հաշվի առնելով, եւ հետո կարող են գրավոր իրենց ուղարկել, իրենց գրավոր իրենց դիտարկումները տան։ Շատ լավ, շատ լավ։ Հաջորդ հարցը, երկրորդ հարցը. Ինչ հիմնական դերեր եւ ինքնություններ են կարեւոր քաղաքացիական կրթության համար։ Այստեղ հենց պարոն Խաչատրյանի ասացի հիման վրա այս հարցը կարող ենք շարունակել այս հարցի պատասխանը։ Ես օրինակ ձևակերպեցի մարդ հայ քաղաքացի այս երանգյունին, այսպես ասած, որը բնականաբար կարող է ընդլայնվել, կարող է փոխվել։ Պարոն Խաչատրյանը մի քիչ այլ մոտեցում նշեց, որքան հասկացա ինքը, ասում է, օրինակ, ժդեին հղումանելով, ճիշտ հայ լինելով, ճիշտ մարդ կլինի, կարող են դրանից բխեցնել, ճիշտ հայ լինելով, ճիշտ քաղաքացի կլինի, բայց գլխավոր պրոբլեմը մեր կյանքում հաճախակի այն անձականների օգտագործումն է, որոնց սահմանումները բավարար չենք տալիս, տվյալ դեպքում, եթե ասում ենք ճիշտ, ապա ինչ նկատի ունենք ճիշտ ասելու։ Դա կլինի ես էլ մի փոքր հասկանանք, բայց շատ չընդայնենք այս թեման, ինչպես նշեցի, կարող ենք առանձին հետո քննարկել, հատկապես դերերի և ինքնությունների մասով, ձեր պատկերացմամբ, թե իմ նշածը հաշվի առնելով, թե պարոն Խաչատրյանի, թե առանձին այլ մոտեցումներ, կան այլ դերեր ու ինքնություններ, որոնք կարևոր են քաղաքացիական ազգային կրթության համար։ Մարգարիտա Խալաձյան, կենսաբանության ուսուցիչ, իմ կարծիքով կրթության զարգացումն է շատ կարևոր մեր պետականության քաղաքացիական կրթության համար, կրթության զարգացումը։ Դուք շնորհակալություն եք Խաչատրյան, նկատի ունեք նախորդ հարցին ի պատասխան, թե հենց այս երկրորդ հարցի… Այստեղ երկրորդ ասում եմ հիմնական դերը, ինձ թվում հիմնական դերը նաև կրթության զարգացումն է։ Չէ, դերը նկատի ունեք անձի դերը։ Ահա, անձի։ Հա։ Չէ, ես այսպես հասկացա, հաճառոտը նշեցի։ Գիրթ մարդ կարելի է այստեղ նաև ձևավորում։ Դրանք ավելի շատ կարող ենք որակներ ձևակերպել, գիրթ լինելը։ Դեր ասելով նկատի ունենք կլինի մարդ, կլինի ազգի ներկայացուցիչ, քաղաքացի, կամ օրինակ կոնկրետ մասնագիտության ներկայացուցիչ, կամ ընտանիքի, կամ չգիտեմ, համայնքի, դերեր, ինքնություններ ասելով սա նկատի ունենք։ Իրենց սոցիալական դերերը, սոցիալական, կենսաբանական դերերը և դրանցից բխող ինքնությունները։ Կներեք, երևի հարցադրումը շատ հստակ չէր, դրա համար միանշանակ չի կարող ընկալվել, դրա համար բացատրեցի։ Ես
կարելի է իմ կարծիքը փոխանցեմ, նայն էքսաջիկյան կենսաբան։ Կարծում եմ դերերի մեջ կարող ենք առաջնորդի դերը որպես այդպիսին առանձնացնել, եթե ասում ենք հիմնական դերեր, ապա ինչ ոչ առաջնորդ լինելու այդ մղումը կարող ենք համարել ևս։ Շնորհակալություն, բայց եկեք մի հատ այլ կողմից էլ նայենք, արդյոք բոլոր քաղաքացիները, բոլոր անձինք պետք է լինեն առաջնորդ։ Չէ, բայց նրանց մեջ պետք է լինեն առաջնորդներ։ Նկատի ունեք խմբի մեջ։ Խմբի մեջ, որևէ գաղափարի մեջ, որ դա հասնի նպատակին։ Ճիշտ է, բայց առաջնորդը մեկն է լինում, հետևորդը բազմաթիվ, չէ՞։ Այդ դեպքում առաջնորդ եւ հետևորդ, այդ կապը պահպանում։ Չի եմ ասում, տարածված խնդիր կա հատկապես վերջին 10-20 տարվա ընթացքում արևմտյան երկրներից է եկել, հիմնականում առաջնորդություն է դասավանդվում կրթական ծրագրերում, բայց արդյունքում մենք բոլորին առաջնորդություն ենք սովորեցնում, հետևորդություն չենք սովորեցնում, իսկ դա կարող է խզում առաջացնել։ Կարծում եմ, այստեղ էլ մենք պետք է հասկանանք, իհարկե մենք առաջնորդը մեկ իրավիճակում, հետագայում կարող է այլ իրավիճակում դառնալ հետևորդ կամ հակառակը, հետևորդը դառնալ առաջնորդ։ Պիտի հասկանանք, արդյոք բոլորը պետք է ունենան առաջնորդության կարողություններ, որակներ և բոլորը ունենան հետևորդության, թե բնական ընտրությամբ արդեն որոշակի պայմաններ ապահովելուց հետո պիտի կոնկրետ անձան սովորեցնել առաջնորդություն, մնացածին կարիք չկա շատ կոպիտ ասած ծանրաբեռն են առաջնորդության կարողություններով, բայց որպես դեր ընդունում եմ, որ դա էլ է դեր, ուղղակի համընդհանուր դեր չի իմ կարծիքով, կամ ձեր նշած երկուսը պետք է կրթենք, և առաջնորդությունը և հետևորդությունը։ Բարև ձեզ, Էլինա Շաքարյան, միջին դպրոցի ծրագրի համակարգող։ Փորձեցի իմ վրա վերցնել և պատկերացնել, թե ես ինչ դերեր եմ ունենում կյանքում, և դուրս բերեցի, որ եթե մենք կարողանանք դաստիարակել մարդուն այնպես, որ ինքը հիմնական դերերը, հա, իսկ որոնք են դրանք, որդի, զավակ, այսինքն զավակ, մի դեր, ծնող, ամուսին, քաղաքացի, ու այնտեղ նաև կա աշակերտ ուսուցիչ, աշակերտ ես լայն եմ վերցնում, երբ որ դու պատրաստ ես սովորելու, և ուսուցիչ, երբ որ դու կարող ես այն նույն առաջնորդ լինելը, հա, տանել քո ետևից, եթե այդ դերերում մարդը կայանա, կարողանա ճիշտ դրսևորի իրեն, երևի թե մենք նաև լավ քաղաքացի կունենանք։ Շնորհակալություն, Տիկին Շաքարյան, կարևոր է, բայց ես կուզեմ հակառակ հարցը տալ, եթե լավ քաղաքացի, լավ մարդ, լավ հայ կարողանանք դաստիարակել, հետո իրենք որպես ծնող, ուսուցիչ, աշակերտ և այլ դերերում ավելի լավ համապատասխան չեն լինի, այսինքն վերևից ներքևի շնելիս, ոչ թե ներքևից, մասնավորից ավելի ընդհանուր դարձնենք, ինչ եք կարծում։ Ես ուղղակի մտածեցի հենց դպրոցի տեսակետից, չեմ որ մենք երեխաների հետ ենք գործ ունենում, այլ եթե փոքրուց մենք սովորեցնենք ճիշտ զավակ լինելը ինչ է, ճիշտ աշակերտ լինելը ինչ է, հետո ապագայում, երբ որ ընտանիք կազմեն, քայլ առ քայլ գնան, նաև համոզված եմ լավ քաղաքացի կդառնան։ Այսինքն դեդուկցիայի կանոնն եք ուզում դուք օգտագործել, որը էլի հետաքրքիր մոտեցում է, բայց այս դեպքում ստիպված չենք լինելու շատ դերեր ընտրել և շատ դերեր սովորեցնել, որովհետև միայն զավակ չի, ինքը նաև ընկեր է, նաև եղբայր է, քույր է, այդ դեր դպրոցական տարիներում եմ ասում, և մի շարք այլ դերեր, հետո աստիճանաբար կաճի, կլինի ծնող, չգիտեմ, կոնկրետ մասնագիտության կրող, ուսուցիչ կլինի, գիտնական կլինի, վարորդ և այլն։ Այս պարագայում ավելի լավ չէ կրթական համակարգի համընդհանուր գործառույթը համարենք ավելի վերևի մակարդակի դերերը սովորացնել իրենց որակներով արժե համակարգով, որպեսզի դրանից հետո արդեն կոնկրետ միջավայրերում, կոնկրետ
դերերի կարիքների ձեռնելով ինքը սովորի նաև լավ ծնող լինելը, լավ մասնագետ լինելը, կախված թե ինչ է ուսանում, մանկավարժ է դառնում, վարորդ է դառնում, թե մեկ այլ մասնագիտություն։ Համամիտ եմ, բայց իրականում մենք բոլորս այդ դերերը կրում ենք եւ ունենք եւ հազար ձեւի դեր ունենք մենք մեր կյանքում։ Ընդունում եմ, որը բնական իրավիճակն է մեր, նաև կյանքում էլ հենց սովորում ենք, միայն կրթական համակարգ չի դա սովորեցնում մեզ։ Շնորհակալություն։ Գարի Գաբրիելյան, մաթեմատիկայի մասնագետ։ Քանի որ մարդը հիմնականում երեք բաղադրիչներից հավաքած, մարմին, հոգի և միտք, ուստի հասարակության համար պիտանի քաղաքացի, բարձր մակարդակի քաղաքացի, այսպես ասած, ձևավորելու համար երեք բաղադրիչներն է պետք զուգահեռ տանել։ Ուստի հիմնական դերակատարները պետք է լինեն նրանք, որոնք ֆիզիկական կողմից, որոնք լավ ֆիզիկական դաստիարակություն կտան, մտավոր կողմից, որոնք զինված են բարձր գիտելիքներով, մասնագիտական, դրանք կփոխանցեն, իսկ հոգևոր առումը, որոնք որ հոգևոր դաշտի մեջ աչքի ընկած ազնվորություններ են, ու խոսքս վերաբերում է մեր եկեղեցու հոգևոր առաջնորդներին, հոգևոր իմաստով։ Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան, կարևոր դիտարկում է, սա, չգիտեմ, ինչ չափանի շով ընտրենք, հաշվենք, որ չափում է ըստ մարդու, ինչի ասենք, Տիկին Ստեփանյան, կօգնենք։ Հավասարակշռված, հա, ավելի հոգևոր, մտավոր և ֆիզիկական զարգացման ուղղված զարգացում։ Այսինքն ինչ որ դերն է լինի, եկեք այսպես խոսենք։ Դա կարևոր է։ Միևնույն է, այս երեք բաղադրիչներով պետք է զարգացնել։ Իրեն լավ քաղաքացի եք դաստիարակում, չգիտեմ, լավ հայ, լավ մարդ, լավ մարդավարժ կամ զավակ և այլն, բոլոր դերերում է ցանկալի այս երեք բաղադրիչների վրա շեշտել։ Այս տեսանկյունից պիտի ուղղակի հասկանանք, թե ինչ չափանիշի հիման վրա են այս բաղադրիչները դասակարգվել, որ ըստ դրա մենք կողմնորոշվենք ձևակերպումը ինչպես տանք։ Ամեն դեպքում նշել ենք մարմին, հոգի, միտք կրթողներ, դրա մեջ կար արդեն կմտածենք ինչ ընդհանրացում անել։ Պարոն Բեկդարյան, երևի թե անցնենք արդեն հաջորդ հարցին, հա, ինչ որ մենք միշտ կրկնում ենք, իսկ որ լավ քաղաքացին պիտի լինի։ Ես հիմա լավ քաղաքացին պիտի լինի այն քաղաքացին, որը կրում է համամարտկային և ազգային արժեքներ։ Իհարկե դա շատ ծավալուն հասկացություն է, բայց հենց որ մենք հասկանանք դա ինչ բան, մնացած ամեն ինչ արդեն պետք չի լինելու մանրամասներ, դա իմ կարծիքն է։ Դեռ փիլիսոփայությունը այդ հարցերի պատասխանը չի տվել անմիջական, միշտ բանավեճ կա, բայց ճիշտ է, խոշոր առումով ես դրա համար եմ ասում, մարդը իմ պատկերացմամբ այդ երեք հիմնական դերերը կամ ինքնությունները ունի, որպես մարդ, որտեղ ինքը ծնվել է արդեն, ի բնե տրված է, որպես ազգի ներկայացուցիչ, դա և որոշ չափով կենսաբանական է, գենից ելնելով և ընտրովի է և որպես քաղաքացի, որ ամբողջապես ընտրովի է, կամավոր դու ես որոշում տվյալ երկրի քաղաքացին ես, թե չէ, իհարկե, երբ արդեն չափահասես, մինչև դա տրված է քեզ, նաև հանգամանքների բերումով։ Այսքանը անցնենք։ Հա, անցնենք երրորդ հարցի։ Շատ լավ։ Այս երրորդ հարցը ամենահամապարփակն է, իրականում այստեղ որոշ կետեր ես առանձնացրել եմ, թե ինչ հիմնական բաղադրիչներ պետք է ունենան, հենց մեր նախընթաց քննարկման մեջ բավականին մտքեր առանձնացվել են, որոնք նաև այստեղ արտացոլված են, բայց պակասող հատվածներ կան։ Էլի նշեմ, որ հապճեպ նշել եմ այն, ինչ որ մտքովս անցել է կամ ես պատկերացրել եմ, վստահ եմ, որ դուք դասավանդում եք նաև ավելի տարբեր կրթական ծրագրերի շրջանակներում, բայց եկեք հասկանանք հատկապես ինչ կա այստեղ պակաս,
ինչ կարող ենք ավելացնել, որպեսզի ավելի ամբողջական լինի, եւ եթե կան ընդգծված սխալ ձևակերպումներ ձեր պատկերացմամբ, նուրբ տարբերությունները չքննարկենք հիմա ժամանակ չվատնելու համար, գոնե ընդգծված սխալ ձևակերպումները խնդրեմ դուք առաջարկեք, թե ինչպես կարող ենք վերաձևակերպել։ Հարգելի գործընկերներ, ձեզ ուղարկել եմ բոլոր դրույթները, երրորդ հարցի վերաբերյալ, մոտ 15 դրույթ, եթե ունեք լրացումների առաջարկ և կարծում եք, որ ինչ-որ բան կարող ենք ընթերցել, կարող ենք բացել ձեր մեյլերով տեսնել դրանք։ Եթե դժվար չեն, կարելի է ընթերցենք այդ դեպքում, ես կփորձեմ ընթերցել բոլորը։ Առաջին կետով, որոնք են քաղաքացիական կրթության կարևոր բաղադրիչները, պետության և ազգի պատմության կարևոր դեմքեր ու դեպքեր, սահմանադրական համակարգ և օրենքի գերակայություն, իրավունքներ և ազատություններ և պարտականություններ, կառավարման և քաղաքական համակարգեր, ընտրություններ և քաղաքական մասնակցություն, համայնքային պատասխանատվություն և փոխօգնության մեխանիզմներ, ազգային արժեքների համակարգ, տարածաշրջանային միջավայր ու հարաբերություններ, համամարտկային պատասխանատվություն և միջազգային հարաբերություններ, միջմշակութային հարգանք և հաղորդակցություն, բնապահպանական պատասխանատվություն, հանրային հաղորդակցություն, մեդիագրագիտություն և քննական մտածողություն, տեխնոլոգիական կարողություններ և թվային քաղաքացիություն, բարոյականության ընկալում քաղաքական և սոցիալական միջավայրերում, հակամարտությունների կարգավորում և բանակցություններ, իրավական գրագիտություն, ֆինանսական գրագիտություն, անվտանգային պատասխանատվություն և կարողություններ։ Տիկին Կատյա։ Ալեքսանյան, Կատյա Կենսաբան, ես ուզում եմ հարցնել, այս բոլոր կետերը գրված էին Արցախի այդ կարևոր շրջադարձային իրադարձությունից հոկտեմբերի վերջին, դրանից առաջ, թե դրանից հետո, եթե դրանից առաջ են գրվել, ինչ եք կարծում, ինչ-որ սխալներ կրթության մեջ արված էր և բոլոր կարևոր… Երեք են գրվել, որպեսզի պատկերացնեք, ու ես եմ հիմա, որ նայում եմ, իմ պատկերացման բաղակին բացեր կան, բայց կուզեի միասին քննարկենք, ու այստեղ կարող են որոշակի փոքր համընկնություններ, կրկնություններ են լինել, ներողություն, որ ընդհատեցի, հասկացա ձեր հարցը, բայց Արցախի մասով, այո, երկարաժամկետ կրթական համակարգերի փլուզման խնդիր էլ է դա, և Արցախում, և Հայաստանի Հանրապետությունում։ Այդ հենց դրաման էլ իմ հաջորդ հարցն էր, թե իսկապես գլոբալ ինչ կարող ենք մենք Հայաստանում արդեն կիրառել ունենալու այդ փորձ Արցախի։ Այդ մի սկզբունքային խնդիր, որ հենց հիմա ես նկատում եմ Հայաստանի Հանրապետությունում, դա այն է, որ ընդգծված լիբերալ մոտեցում է ընտրվում կրթական համակարգում, չափորոշիչները երբ ընտրվում են կամ, չգիտեմ, ձևակերպում են, ես մանրամասն չեմ ուսումնասիրել չափորոշիչները, բայց կրթության նախարարության ղեկավարության հայտարարությունների հիման վրա եմ ես հաշվի առնում այս եզրահանգումը կատարում, այսպես ասեմ, իսկ դրա կոնցեպտուալ պրոբլեմն այն է, որ մենք չենք գտնվում Եվրոպայի սրտում, մենք գտնվում ենք այս տարածաշրջանում, որտեղ միջավայրը շատ ագրեսիվ է մեր հանդեպ, այսպիսի միջավայրում հնարավոր չէ լիբերալ կրթության, լիբերալ հասարակարգ կառուցելով ապահովել բավարար ռազմավարական դիմադրողականություն։ Այս էս է հիմնական պրոբլեմը, որ ես հակվածում ավելի շատ ազգային գաղափարախոսություն պետք է ձևակերպի, իհարկե նաև քաղաքացիական որակները, արժեքները հաշվի առնելով, համադրելով ազգային ու քաղաքացիականը, ազգայինի հիման վրա ապահովել բարձր մոբիլիզացիա և բարձր մոտիվացիա, հավաքական, ոչ միայն անհատական մակարդակում, որպեսզի կարողանանք մենք դիմադրել միջավայրային պարտահարաբերներին, այլապես կուլ ենք գնալու մեր շատ գեղեցիկ գլոբալիստական
հավասարական մոտեցումներով։ Շատ շնորհակալություն ձեզ։ Ձեզ։ Այդ երբ ասաց, երբ դիմացինդ պատրաստվում է պատերազմի, դու չես կարող պատրաստվել խաղաղության։ Սա շատ, շատ հստակ սկզբունք է։ Ես մի կետ ավելացնեմ, Գևոր Խաչատրյանի, ես կարծում եմ, որ պատմական դասեր այդ կետն էլ ավելացնենք ու գեոպոլիտիկա, այդ երկու կետերը, որովհետև օրինակ պատմության դասագրքերում մենք ունեցել ենք 4-ից ավել պետություն, եթե չեմ սխալվում, չկա այդ պետությունների փլուզման պատճառները գրված. Բագրատունիներ, Արտաշեսյաններ, Արշակունիներ, Երվանդունիներ, իմ տեսային պատկերակով պիտի պատմական դասեր այդ կետն էլ ավելացնենք, պատմական սխալներ։ Այդ հետաքրքիր բան եք ասում, հիմա պատմական դասեր սխալներին անդրադառնամ, պիտի հասկանանք սա որպես առանձին կետ ձևակերպենք, թե օրինակ առաջին կետը, երբ նշված է, որ պատմական դեպքեր, այստեղ վերլուծությունը լինի տվյալ դեպքերի, ես օրինակ սա գրել եմ այն մտայլությամբ, այն նպատակով, որ մենք պետք է վերլուծենք պատմությունը, որը կերտել է ներկան և որը կարող է մեզ օգնել ապագան ձգտելու, ապագային հասնելու հարցում, այստեղ ես պատկերացրել եմ, որ դասերն էլ է ներառված։ Եթե կարծում եք, որ ավելի հստակեցնելու կարիք կա կամ այլ կետով անդրադառնալու կարիք կա, կարող ենք քննարկել։ Գեոպոլիտիկայի մասով երկու կետ կա, որոնք առնչվում են աշխարհաքաղաքականությանը, մեկը տարածաշրջանային միջավայրն է և հարաբերությունները, մյուսը հաջորդ կետն է, դա համամարդկային, ինչ էլ կհիշացնենք, արժեքներ և միջազգային հարաբերություններ, Ստեփանյան։ Եվ հենց սա միջազգային հարաբերություններ ասելով նկատի եմ ունեցել միջազգային հարաբերությունների առանձնահատկությունները, սկզբունքները, նույնը տարածաշրջանայինը, որովհետև հաճախակի մենք արվում ենք այդ համամարդկային հովերով, ինչ մոտ է այդ խնդիրը տարբեր ժամանակահատվածներում եղել է, անտեսելով, թե մեր քթի տակ ինչ է կատարվում, որ թշնամին պատրաստվում է պատերազմի, երկարաժամկետ ինչ ռազմավարություն ունի և այլը և այլը։ Դրա համար կարևոր է, որ առաջին հերթին մենք մեր միջավայրը ճանաչենք, դա բոլոր մակարդակների միջավայրերին է վերաբերում։ Մեզ համար ինչքան միջավայրը ավելի անմիջական է, այնքան մեր կյանքի վրա ազդեցությունը ավելի մեծ է, դա անհատից սկսած մինչև ժողովուրդ։ Հետևաբար մեր տարածաշրջանը մեր պետության հայրենիքի կյանքի վրա ավելի մեծ ազդեցություն ունի, քան ամբողջ երկիր մոլորակը, Եվրոպան կլինի, Աֆրիկան, Ամերիկան և այլն։ Դրա համար ես կարևորում եմ, որ այո, աշխարհաքաղաքականության անդրադարձ պետք է լինի, այս հիմնական երկու կետերի շրջանակներում եմ դա պատկերացրել։ Շնորհակալություն, պարոն Ռեգլարյան, անցնենք հաջորդ հարցին երևի թե, մենք կխնդրենք, որ առաջարկությունները… Հա, առաջարկությունները հետո գրավոր ներկայացնեմ։ Այո, ես հարց ունեմ ուղղակի։ Նայեք, ամենասկզբունքային կետը ես համարում եմ սա հարցադրումը, այս երրորդ հարցադրումը, որի տակ բաղադրիչներին անդրադարձել ենք, կարող ենք մի փոքր ավելի երկար քննարկել, եթե ժամանակ ունենք, նոր անցնենք հաջորդ կետը։ Ունենք 20 րոպե ժամանակ։ 20 րոպե, եկեք մոտ 5 րոպե սա քննարկենք, հետո անցնենք մնացած հարցերին։ Ներկություն, ես չեմ ներկայացա անցած անգամ, Հասմիկ Խաչատրյան, կենսաբանության ուսուցչուհի, ես ուղղակի հարց ունեմ այս պահին, մենք անընդհատ խոսում ենք կրթության մասին, արդյոք դուք կրթության մեջ ներառել եք նաև դաստիարակությունը, եթե ոչ, ինչ եք կարծում այդ քաղաքացիական, քաղաքացի կերտելու ճանապարհին։ Քաղաքացին ճանապարհին արդյոք դաստիարակությունը դեր չպետք կատարի։ Դաստիարակությունը նույնպես կրթություն է իմ ընկալմամբ, կամ կրթությունը նույնպես դաստիարակություն է, ինչպես ուզում եք ընկալեք, բայց… Դա տարբեր բաներ են, ըստ ինչ իր դրամար այդ հարցը դրված։ Հասկացա, դրա համար միշտ ծամանումները շատ կարևոր են, որ
իրար հետ նույն լեզվով խոսենք, այսինքն տերմինները օգտագործելիս ճիշտ հասկանանք իրար։ Եթե ասեք դաստիարակություն ասելով նկատի ունեք ընտանիքում, այսինքն դպրոցից դուրս, թե դպրոցի ներսում։ Չէ, ես նկատի ունեմ կրթությունը եւ դաստիարակությունը։ Մարդը կարող է կրթված լինել, բայց անդաստիարակ լինել եւ երեւի հակառակը։ Բացի յոգում ապրող կինը, որը չունի կրթություն, կարող է շատ դաստիարակված լինի եւ շատ ավելի ճիշտ քաղաքացի լինի, քան ասենք կրթված մարդը։ Շատ լավ։ Նայեք, այդտեղ կրթվածը դուք նկատի ունեք ակադեմիական կրթությունը, ես ավելի լայն եմ կրթությունը դիտարկում ներառելով դաստիարակությունը։ Շատ լավ։ Բայց այստեղ շատ կարևոր հարց եք տալիս, քանի որ նույն կրթություն կասենք դա թե դաստիարակություն, դա միայն դպրոցով չէ պայմանավորված։ Եվ դպրոցից դուրս տարբեր գործոններ եւ տարբեր սուբյեկտներ կան, որոնք ազդում են մարդու կրթության եւ դաստիարակության վրա, այդ թվում քաղաքացիական կրթության վրա։ Մենք պետք է հասկանանք, ինչպես սա ներառենք այլ գործոններն ու սուբյեկտները, ինչպես ներառենք ամբողջ կրթական համակարգում, ամենաեական գործոնը կամ սուբյեկտը ընտանիքն է։ Եվ այս ընտանիքի մասով ես համարում եմ, որ բոլոր կրթական համակարգերն ու ծրագրերը դեռևս լավագույն տարբերակը չեն գտել ընտանիքը ներառելու կրթական համակարգում։ Այո, ճեմարանում բավականին կա մոտեցումներ, ավելի լավ, քան Հայաստանի Հանրապետության այլ դպրոցներում հավանաբար, կամ գոնե մի քանիսի հետ կարող եք հավասարաչափ մրցակցել, բայց իմ կարծիքով նույնիսկ ճեմարանում սա բավականին թույլ օղակ է համապատած մնացած օղակներին։ Դուք դպրոցի շենքից ներս, շենքի պատերից ներս բավականին լավ կրթություն եւ դաստիարակություն եք տալիս, բայց երեխան հետո գնում է տուն, չգիտեք թե ինչ է սովորում կամ ինչ է տեսնում կամ ինչ չի սովորում։ Ողջունում եմ ձեզ, ֆիզիկայի ուսուցչուհին Ունես Արքսյան։ Գիտեք ինչն է ինձ հետաքրքրում, այստեղ դուք երկու կետ եք նշել՝ տարածաշրջանային միջավայր և հարաբերություններ և տակի կետը, համամարդկային պատասխանատվություն և միջազգային հարաբերություններ։ Ուզում եմ հասկանալ, ինչի եք առանձնացրել այդ երկուսը։ Միավորել Սովորաբար աշխարհաքաղաքականության կամ միջազգային հարաբերությունների մեջ մակարդակները տարբերվում են։ Նկատի ունեմ տարածաշրջանային հարաբերությունները այլ մակարդակ է, գլոբալ հարաբերությունները միգուցե ձևակերպում է այստեղ նաև միջազգայինի փոխարեն կարող է լինել գլոբալ, որպեսզի, քանի որ ճիշտ է, տարածաշրջանայինը մտնում է միջազգայինի մեջ, բայց գլոբալը արդեն կընկալվի, որ ավելի լայն աշխարհի մասին է խոսում, ոչ թե զուտ տարածաշրջանի մասին։ Որպես ինձ թվաց կրկնություն ա, մեկը մյուսի մեջ կարող էր մտնել։ Շատ լավ, շնորհակալություն։ Կամ հասնենք մյուս հարցին, բան։ Շատ լավ։ Եվ հաջորդ հարցը, ի՞նչ մեթոդների կիրառմամբ կարելի արդյունավետ կերպով Ես առաջարկում Գագիկ Թորչյան ֆիզիկայի ուսուցիչ, առաջարկում եմ երրորդ կետում արվեստին են անդրադառնանք, հա։ Ինչ եղա գիտական դաստիարակություն, երկու ձեռքով կողմ, պարոն Թորչյան։ Միանշանակ կարևոր է գեղագիտական կրթությունները։ Շատ լավ։ Եվ ուրախ եմ, որ ֆիզիկայի ուսուցիչ եք առաջարկում։ Շատ լավ։ Պարոն Թորչյան, ինչպես, ինչ մեթոդներով ֆիզիկայի միջոցով կարող ենք այդ դեպքում քաղաքացիական կրթությունն ապահովել։ Դե որ ասեցիք, հիմա շարունակենք։ Հարցն է, ինչ մեթոդների կիրառմամբ կարելի արդյունավետ կերպով տրամադրել քաղաքացիական կրթությունը, մենք որպես կրթողներ եւ սովորողներ։ Անձնական օրինակով։ Մասմեդիան անպայման։ Մեդիայի միջոցով։ Անպայման, դա ամենահզոր գործիքն ու զենքն է։ Բայց ճիշտ իրարումն է։ Կենսաբանության շրջանակներում մեդիայի կիրառությունը ինչպես է նպաստում քաղաքացիական կրթությանը։ Շատ մեծ է։ Ինչպես։
Ինչ գո մի քիչ բացեք օրինակներով։ Այն ինչ որ մենք յուրաքանչյուր օր լսում ենք հեռուստատեսությամբ, նայում ենք թատրոններում, համերգներում, դա մեզ և կրթում է, և դաստիարակում է, և դա անպայման պետք է պետության հսկողության տակ լինի։ Ես չեմ ասում ցենզուրա, չգիտեմ ինչ, ճիշտ հասկացեք, այն ինչ որ սովետական շրջանում կար, այնուհանդերձ յուրաքանչյուր պետություն պիտի իմանա, ինչը պիտի արգելվի։ Եվ ինչ ուղղությամբ ենք, ինչ քաղաքացի ենք մենք ուզում դաստիարակել, ունենալ, և ինչպես դրան հասնել, որտեղ դուք շատ լավ գիտեք հիմա ինչ է կատարվում, և այսօրվա իրավիճակը և անտարբերության երևի, և ճիշտ արժեքային համակարգի բացակայությունը, գլխավորը և առաջնահերթ երկրորդականը, այ հիմա մենք դա ինձ թվում է չունենք, և ոչ վերջին հաշվին նաև այդ զանգվածային միջոցների շնորհ։ Պարոն Բեկնարյան, ձեր թույլտվությամբ ես շարունակեմ հարցը։ Տիկին Հասմիկ, մեդիան ինչպես է կենսաբանության ժամերին նպաստում, օգնում, աջակցում, որպեսզի ձևավորենք այն արժեքները, որը որ մենք այսօր ուզում ենք դուրս բերել քաղաքացիական կրթության ներշնչությունը։ Ես նկատի ունեմ միայն դասը, ասելով կրթություն, շատ լավ ինձ թվում է պարոն Բեկնարյանը նշեց, որ կրթությունը և դաստիարակությունը, ես այնուհանդերձ թույլ տվեք անջատեմ սա, իրավից ոչ թե միացնեմ, ես ուղղակի հասկացա, ես այդ հարցը տվեցի կրթությունը դաստիարակությանը մտնում ակրթության մեջ թե ոչ, որտեղ ես գրեթե համոզված էի, որ պարոն Բեկնարյանը ինձ ասելու է այո, մտնում է, որտեղ եթե չի մտնում, այդ դեպքում դա պետք է առանձնացնել ըստ իմ կարծիքի։ Հիմա ինչ վերաբերված ձեր հարցին, Տիկին Ստեփանյան ջան, ապա ես գտնում եմ, որ կրթությունը մարդը ձեռք չէ բերում ոչ միայն դպրոցում և ոչ միայն դասի ժամանակ, և բազմաթիվ ուսումնական ծրագրեր պետք է լինեն նաև մեդիա ոլորտում, և բացի դրանից նաև բազմաթիվ ուրիշ բաներ կան, հնարավորություններ կան, որ մեդիան է տալիս, բազմաթիվ ամսա գրեր կան, բազմաթիվ ես ինչ մարդայիրա չէ մեդիայի մեջ մտնում, դայիրա մտնում էտեղ, ռադիո հաղորդումներ կան, երեխան թատրոն է գնում, կարող է կենսաբանություն չի սովորում այնտեղ, բայց օրինակ եթե դրում է կենդանաբանական այգի, և այդ կենդանաբանական այգում ինքը տեսնում է, ոնց ասեմ, կենդանիների սխալ պահված կամ լիք ուրիշ բաներ կարող լինեն, դա էլ է դաստիարակում, եթե ինքը գնում ացիր կրկես, և այնտեղ ինչ-որ սխալ բաներ տեսնում, դա էլ է դաստիարակում և կրթում։ Եվ ես կրթություն ասելով շատ ավելի լայն եմ պատկերացնում, միայն դպրոցից չի երեխան դուրս գալիս արդեն պատրաստի քաղաքացի, ինքը ամբողջ կյանքում փոխվում է, և ժամանակի ընթացքում իր քաղաքացի լինելու որակը և պատկերացումը ևս փոխվում է։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեթոդներ երևի շարունակենք լսել, մեթոդներ ևս երկու րոպե և անցնենք մյուս հարցին, Ռուզաննա։ Ռուզաննա Սարիբեկյան, աշխարհագրության մասնագետ, ինձ թվում է մեթոդներից կարելի կիրառել դասախոսություններ, բանավեճեր, կարելի է խաղերի օրինակով, օրինակ ասենք իրազեկ պահել քաղաքացիական կրթությանը, որ իրենք էլ մասնակից լինեն, այ ամենակարևորը, որ իրենք մասնակից լինեն տարբեր ոլորտներում հենց քաղաքացիական կրթությանը, և գիտելիքի տեսակետից, և իհարկե բանավեճերներ պարտադիր պետք է լինեն քննարկումները։ Այստեղ ես կուզեի շնորհակալություն Տիկին Սարիբեկյան, կուզեի հենց դրա վրա շեշտը դնել, թե բոլորը մանկավարժեք, բոլորը ինձ լավ գիտեք, երբ ամենալավ ուսուցանման ձևը ներգրավումն է, մասնակցությունն է, եթե երեխան դա ինչ-որ մի բան անում է, շատ ավելի արագ է սովորում, քան եթե մենք ցույց ենք տալիս, իմ գոնե իմ պատկերացումն եմ ասում իմ փորձ ձեռնելով, հնարավորինս պետք է մենք ներգրավենք, խրախուսենք, որ իրենք կոնկրետ քայլեր անեն, ծրագրեր անեն, նախագծեր անեն, և իրենք զգան այդ պատասխանատվությունը, իրենք փորձառությունը ձեռք բերեն, ու ընթացքում իրենք արդեն հմտություններ ներկունենան, իրազեկվածությունը, գիտելիքներ ներկունենան, և նաև էմոցիոնալ կապն էլ կլինի այդ երևույթի կամ պատասխանատվությանը։
Համամիտ եմ ձեզ հետ, որպես հենց մեթոդների մասնագետ, նշեմ, որ ինչպես ուսուցման այլ նպատակներ, այնպես էլ քաղաքացիական կրթությունը հիմքերի վրա դնելու համար շատ տեղին է կիրառել հետազոտային կամ հետազոտահիմն ուսուցումը, անգլենով learning by doing or inquiry-based education, որը հնարավորություն է տալիս ստանալ հենց իրենք իրենց գործողությունների միջոցով համապատասխան գիտելիքներ, հմտություններ, կարողություններ ձևավորին զարգացնեն։ Օրինակներ, ասենք աշխարհագրության դասերին մենք ունենք իմ արմատները թեման, որոնք հետազոտական աշխատանքը, որով իրենք իրենց ընտանիքը ուսումնասիրելով հասնում են, թե պատմականորեն որտեղից են ծագել իրենք, իրենց պատմական հայրենիքը, հենց այդ օրինակով սկսում են ճանաչել Հայաստանը, և նմանօրինակ շատ այլ աշխատանքներ ունենք։ Անդրադառնալ մեդիայի մասով, նշեմ, որ մեր դասագրքերը, որ կիրառում ենք, դրանք էլ են մեդիայի միջոցներ, ուստի շատ կարևոր է, որ պահանջատեր լինենք, ինչպես որ հիմա պատմության մեր ուսուցիչներն են անում, որակյալ դասագրքեր դպրոց մուտք գործելու հարցում, և ինչու՞ չէ, մենք ինքներս էլ ստեղծենք համապատասխան գրքեր։ Անետ Ղարաբազարյան, տրանսֆեր ներկայացուցիչ։ Ես այս ձևակերպման մեջ, եթե թույլ կտաք, մի դիտարկում ունեմ, որքան էլ մեթոդների կիրառությունը ինքը բազմազանություն ունի, բայց ես կուզենայի, որ առանձնացվեր կամ գոնե ենթադրվում է ուսամ սկզբունքները, որովհետև ցանկացած բան կիրառելի դարձնելու համար կարևոր է ինչ սկզբունքների հիման վրա է արվում, և այստեղ ես կուզենայի ընդհանուր համատեքստում առանձնացնել փոխ ներգործունության, թափանցիկության, հաշվետվողականության և չափելիության սկզբունքները, որովհետև իրականում համոզված եմ, որ քաղաքացիական կրթությունը ոչ թե Երևի գալով ձեր ամենաառաջին հարցին, պարոն Բեկլերյան, ինքը ուղղակի միջոց է, որպեսզի կարողանանք առավել մեծ նպատակի իրականացմանը տանենք։ Այսինքն, այստեղ կրկին միանում եմ ձեզ և գծում ազգային գաղափարախոսությունը իր հերթին, բայց կուզենայի ազգային տեսլական ունենալու միտք ունենայինք, որովհետև այդ բոլոր դրույթները, որ կետ-առկետ չարադրել եք այստեղ, իրենք առանձին-առանձին դառնում են ուղղակի կետային ինչ-որ գործողություններ, և եթե չկա փոխ կապակցվածության, շղթայականության, իրար հետ սինխրոնացված գործելու այդ սկզբունքը, ապա ամեն մեկը դառնում է ինքնանպատակ արվող ինչ-որ բան։ Եվ այստեղ հենց սրա համար է կարևորում եմ այդ փոխնել գործունեության մասը։ Եվ եթե դասակարգելու լինեի, ես ոչ թե կետ-առկետ իրար տակ կդնեի, այլ այստեղ շրջանաձև սլաքներով իրար պտտվող մի ինչ-որ բան կնկարեի, որովհետև կարծում եմ, որ այդ միասնականության և որպեսզի ամեն մեկը, ամեն մի կետը իր փոխկապակցումը զգա հաջորդի հետ։ Ունի թերևս այսքանը։ Ես մի Համար Թամար Ալեքսանյան, հազարներություն եմ խնդրում, բայց ինձ թվում է, որ մենք պետք է սկսեին գաղափարախոսությունից։ Ամեն բան սկսվում են հիմնականից, որի շուրջ պիտի ծավալվի։ Այն հիմնական հասկացությունը ձևակերպված գաղափարախոսություն, որից պիտի գնան արդեն մնացած բոլոր բաները։ Քաղաքացիական կրթություն ասելուց առաջ նախ պետք է ասել այն հիմնական գաղափարը, որը պետք վերևից արդեն այն հիմնական լուսավորիչն է, որից պետք է արդեն մնացած ճյուղերով դրանք շարունակվեն, որովհետև մնացած բոլոր բաները ածանցյալ են, եթե մենք մեզ համար չենք սահմանել գաղափարախոսություն։ Շնորհակալություն։ Ես էլ կարծում եմ, որ սրանք մեկ միասնական համակարգի մաս են և իրար փոխազդում են, ուղղակի դրա վիզուալ պատկերումը տարբեր կարող է լինել, այո, ընդունում եմ շրջանը լավ տարբերակ է, նույնիսկ ասեմ, ես ժամանակի որոշ մշակումներ արել էի հենց մեր գաղափարախոսության, ազգային գաղափարախոսության համար, և առանցքում դրել էի իմ ասած մարդ հայ քաղաքացի ինքնությունները, և դրանք իրար հետ կապել էի իրենց հիմնական առաքելություններով, կապել էի շրջանը։ Մի օր մի քիչ զարգացնեմ, ձեզ ցույց կտամ կոնցեպտը, այնպես որ միանման եք մտածում։ Տիկին Ալեքսանյան, ձեր ասացի այդ համամիտ եմ, բայց դա ավելի շատ կյանքի կամ և հավաքական կյանքի և անհատական կյանքի նպատակի հետ է կապված, մի քիչ շատ վերևի մակարդակ է, այսօր եթե դրանից սկսեին, քաղաքացիական կրթությանը չենք էլ հասնի, դե համար ընտրել ենք զուտ քաղաքացիական կրթությունը, որպեսզի մի քիչ կոնկրետ քննարկենք, բայց
հիմնարար խնդիրը հենց դա է։ Ուղղակի դա միայն մեր ձևակերպելու ենթակահարց չէ, դա պետական մակարդակում պետք է որոշվի։ Իհարկե մենք էլ կարող ենք մասնակցել աջակցել, թե ինչ գաղափարախոսություն ենք ընտրում։ Ես մի կարճ մեթոդ ասեմ, գիտեմ ժամանակը սահմանապակա, դրա համար առաջ ասեմ, ֆիլմերի դիտումը, ես առաջարկում օրինակ պարոն Ալիխանյանին, որ ամեն շաբաթ մի դասարան, մի ֆիլմ նայի, ու արդյունքում տարվա կտրվածքով կունենան 30 ֆիլմ, ու դա լինի դաստիարչական ֆիլմեր, հայկական շատ դաստիարչական ֆիլմեր կա, ու դաստիարչական տեսահոլովակներ, տեսած կլինեք շատ ազգեր, այդպես դաստիարչական տեսահոլովակներ են մեդիայի միջոցով տարածում, ու առաջարկը սա էր։ Շնորհակալություն, պարոն Բեկլեյան, դեռ երկու հարց ունենք և ունենք 5 րոպե ժամանակ։ Հաջորդ հարցը, ինչպես դարձնել քաղաքացիական կրթությունը որպես միջարարկայական ծրագիր և ինչպես իրականացնել գնահատումը։ Այս երևի թե 5-րդ հարցին անդրադառնանք, հա՞։ Այն։ Եթե ունեք դիտարկումներ, առաջարկներ միջարարկայական ծրագիր դարձնելու համար, Տիկինելին անե ձեռք բարձրացրել։ Էլինա Շաքարյան, կարելի է դուրս բերել, ինչ ենք մենք արդեն անում, և միանգամից այնտեղ արդեն և միջարարկայական կապերը դուրս կգային, որովհետև մենք կտեսնենք, որ կան թեմաներ, որոնք որ արժե օրինակ 10-րդ դասարանում ընդգրկել ու միջին դպրոցի բանով եմ ես ասում, ավելի ավակ տարիքում, հա, քննարկել, սկզբից դուրս բերել, թե ինչ ենք մենք արդեն կատարում, ինչ է դուրս մնում մեր կրթական ծրագրից, և տեսնել է կապերը, արդեն մի դաշտում, որ ամեն ինչ հավաքվի, արդեն միջարարկայական կապերներ բավականին հեշտ մենք կարող ենք գտնել։ Իսկ գնահատման հետ կապված, կարծում եմ, ես օրինակ պատկերացնեմ, որ պետք չէ գնահատել, ավելի լավ է բաշխել առարկաներով, ընդհանուր ինչ-որ աշխատանք կատարել մեր տողաների ժամանակ, թեկուզ միաժամանակ առարկայական խմբերում գործը անել և գնահատել, բայց ընդհանուր ինչ-որ այդպիսի առարկա ունենալ, չգիտեմ, ունենք այդ հնարավորությունը, գնահատելուն դեմ եմ, չգիտեմ, ոչ դեմ եմ, չեմ պատկերացնում, այս հենց ասեմ։ Շնորհակալություն, Տիկին Շաքարյան, ակնկալում եմ ռևիզիային, այսպես ասեմ, թե ռևիզիա մի քիչ բան հնչում, վախեցնող է հնչում, բնականաբար կողմ է և արժե հասկանալ ինչ ունենք, հետո արդեն վերլուծել բացերը, դրանք ինչպես ենք լրացնում, ավելի ներդաշնակ ինչպես ենք դարձնում եղած թեմաները կամ ծրագրերը, իսկ գնահատումը ես նկատի ունեի հարցը գրելիս, ոչ թե բալային գնահատում, այլ ընդհանուր ծրագրի արդյունավետության գնահատում։ Որպեսզի մենք հասկանանք, իրականում մենք հասանք մեր նպատակին, հավաքական։ Անդրադարձ արդյունքներին, իրականում որքանով ենք մենք ձևավորում այդ արժեքները տվյալ գործողությունների միջոցով։ Կան էլ առաջարկներ կամ մեկնաբանության, մեկնաբանություն, այո, Տիկին Այրա, Ռավանեսյան, քիմիաուստիչ։ Նախ, անկեղծ ասած, երբ որ հանդիպումը ձեր հետ էր, ես այլ ձևաչափի հանդիպում էի ակնկալում, կարծում էի թեման այլ բան կներ, և բավականին զարմացա, որ ես ուղղությամբ գնում, չնայած երևի ինքն էր կրթության մաղազիչներից մեկն է։ Ուրեմն 2003-2008 թվականներին Հայաստանի Հանրապետության որոշ դպրոցներում իրականացվել է քաղաքացիական կրթություն ծրագիրը, եղել է ձեռնարկ, եղել է մեթոդաբանություն և ֆինանսավորվել է միջազգային շատ կազմակերպությունների կողմից, այսինքն որպես այդպիսին ինքը ծրագիր է եղել և վերջնանպատակը եղել է, որ պետք է ինտեգրվի ու դառնա հանրակրթության բաղադրիչներից մեկը, երբ գտավ կարծես թե Տիկին Վարդանյան հասարակագիտության ծրագրի մեջ։ Ուզում եմ ասեմ, կա ձեռնարկներ, կա մեթոդներ և կա հետաքրքիր ձևեր,
ես ինքս դասավանդել եմ մի տարի եւ այսպես էր արվում ամեն դասից առաջ տրամադրվում էր նյութերը, մեթոդները, այդ բոլոր խաղերը, բանավեճի թեմաները եւ փոքր ֆիլմերը։ Դա կարելի է իհարկե ուսումնասիրել։ Եվ ձեզ մի հարց ունեմ, պարոն Բեգլարյան, արդյոք հիմա Հայաստանի Հանրապետության սաներին, չգիտեմ, եթե կրթությունը համարենք նաեւ շարունակական ուսանողներին, պետք է քաղաքացիական կրթությունը։ Այնպիսին, ինչպիսին ես եմ մտածում, այն, չգիտեմ ուրիշ է ինչպես եմ մտածում, եթե միավորում ենք համամարդկային, ազգայինը և քաղաքացիականը, այո, եթե միայն քաղաքացիական է, դա մոտավոր այն է, ինչ որ ասացի, որ հիմա այդ ճանապարհով ենք գնում, միայն համամարդկայինն է և քաղաքացիականը, ընդգծված լիբերալ մոտեցումն է, որտեղ ռեալ պրոբլեմ ենք ունենալու երկարաշարքից։ Կատյա Ալեքսանյան, Կենսաբան, պարոն Բեգլարյան, ես ուզում եմ այստեղ նշել, դուք ունեք կետերից մեկում ազգային արժեքների համակարգը, ինձ թվում է ես պետք է մի քիչ ավելի հստակեցվի, քանի որ ես կարծում եմ, որ Հայաստանում մենք ինչ որ չափով սկսում ենք կորցնել մեր ամեն ազգայինը, այդ թվում նաև արժեքները հստակ չենք պատկերացնում։ Ձեր կարծիքը ո՞րն է։ Այդ ճիշտ եք, ես էլ մեր մինչև այս քննարկումը փոքր կազմով քննարկում ունեցանք, Տիկին Ստեփանյանին ասացի, որ սա հիմնական անորոշ ձևակերպումներից մեկն է, ոչ չափելի, ու երբեմն նույնիսկ չհաշահվող տերմիններից մեկն է, ազգային արժանապատվ, ազգային մտածողություն, և քիչ թե շատ սահմանված չէ, թե ինչ նկատի ունենք, դա ընդունում է, որ պետք է կոնկրետացվի, բայց սա էլ բավականին երկար ուսումնասիրությունների աշխատանքի թեմա է, մենք վերջը ինչ նկատի ունենք ազգային ասելով։ Ու ի դեպ, ազգայինին դեմ հանդես եկողների հիմնական փաստարկը, եթե նկատել եք, դա է, որ ասում են, ինչ է այդ ազգային գաղափարախոսությունը, ինչ է ազգային արժեհամակարգը, այսինքն հենց ազգային մոտեցումները արժեհամակարգը չեզոք հասնելու հիմնական գործիքը, հենց այս փաստարկը, դրա համար շատ կարևոր է, որ թեկուզ և այս ծրագրի, պոտենցիալ ծրագրի շրջանակներում մենք հստակորեն անդրադառնանք այս հարցին։ Շնորհակալություն, եթե առաջարկներ և այլ կարծիքներ չկա, պարոն Բեգլարյան, երևի թե ամփոփենք, հարգելի գործընկերներ, իրականում այսօրվա մեր հանդիպման նպատակ, ինչպես արդեն նշվեց, մեր մեջ, մեր իրականացրած աշխատանքներում տեսնել, դուրս բերել, հասկանալ, թե մենք որքանով ենք կարողանում, որքանով ենք իրականացնում այդ աշխատանքները, Տիկին Էլինան շատ ճիշտ ռևիզիայով այսպես ամփոփեց, բայց քաղաքացիական կրթության անհրաժեշտությունը քաղաքացի ձևավորելու և մեր օրերի առկա խնդիրների շրջանակներում նոր մոտեցումներ մշակելու և մենք մեր արած աշխատանքը վերարժևորելու կարիք ունենք։ Այսօրվա այս մտագրող հարցերի միջոցով այս քննարկման նպատակն է, որ յուրաքանչյուրս ամեն դեպքում այս քննարկումից մեզ հետ տանենք, մեկ անգամ ևս վերագնահատենք, վերարժևորենք այն, ինչ որ մենք անում ենք, և հաջորդիվ արդեն այլ ավելի պլանավորված, մտածված և համատեղ ջանքերով ստեղծենք այն կրթական ծրագիրը, որը որ կձևավորի այն քաղաքացուն, որը մեզ համար կապահովի մեր ուզած ապագան։ Սա որպես ամփոփուն ասեմ, եթե դուք ունեք ամփոփելու, պարոն Բեգլարյան, ամբողջացնելու այդ այսօրվա կարծիքներից, ձեզ լսենք։ Կարծիքներից չէ, ուղղակի շնորհակալություն, ինձ համար էլ շատ հետաքրքիր է, մտորելու տեղ տվեց այս քննարկումը, ես անձամբ կփորձեմ մի քիչ աշխատել Տիկին Ստեփանյանի հետ միասին, ինչ որ քիչ թե շատ միջանկյալ ամփոփ տարբերակ, հետո ձեզ կփոխանցենք, եթե դիտարկումներ ունենաք, կրկին կարելի է այլ ձևաչափերով ամսադարձնել, և իհարկե նաև առաջարկ հնչեց, որ տեղյակ չէի, որ 2000-ականների կրթական ծրագրի ձեռնարկներին էլ կարելի է անդրադառնալ, հասկանալ, թե այնտեղ ինչ կա արժեքավոր։ Կարող եմ ներողություն Տիկին անդա, կարող եմ ես այստեղ մասնավորեցնել, 2007-2010 թվականներին Հայաստանի Հանրապետության մոտ 700% ուսումնասիրվել է քաղաքացիական կրթությունը, դասակարգերը կան, մեթոդական ձեռնարկները կան,
Եթե պետք է, ես կարող եմ այդ բոլորը ձեզ տրամադրել։ Իրականում մենք ինքս դասավանդել եմ, եղել եմ համակարգ խողը։ Այ շատ լավ է։ Տեսեք, ես չի գիտենք։ Իրականում տիկինգայանը ուսուցիչներից նաև վերապատրաստումներ են։ Վերապատրաստում, շատ լավ։ Շատ լավ, ասում եի դուք ինձ դաս կտաք, չեք հավատում։ Սա ենթադրում, այս հիմա այս ամենը դուրս եկավ, եթե հիշում եք, մեկ ամռանը մի նախաձեռնություն սկսեցինք, որը վերաբերում էր արժեքներին, արժե համակարգի ձևավորմանը, եւ մենք մեծ հետազոտություն էինք նախատեսել։ Պիտի ասեմ, փակագծերը բացենք, այսօր պարոն Բեկդարյանը ներկայացրեցի, որ եւ պարոն Բեկդարյանը համաձայնեց սիրով միանալ այդ մեր նախագծին։ Այս ամենը, այս քննարկումները եւ բոլոր ուսումնասիրությունները ու հետազոտությունները տարվելու են եւ որպես վերջնարցում ձևակերպելու է մի կրթական ծրագիր, վերանայվելու է, որտեղ որ արժեքները առաջնահերթություն կունենան եւ մեր ուսուցման եւ ուսումնառության ողջ ընթացքում կստանան նոր շունչ, ելնելով արձանագրած խնդիրներից եւ ժամանակի պահանջներից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։